Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ, նախ ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Մայիսի 15-ին ոստիկանությունում տեղի ունեցավ աշխատանքային խորհրդակցություն, որը վարում էր ոստիկանության պետ Արման Սարգսյանը։ Ներկային ոստիկանության կոլեգիայի անդամներ, կենտրոնական վարչակազմի ստորաբաժանումների եւ ծառայությունների ղեկավարներ, վարչությունների ու տարածքային բաժինների պետեր, ծառայության գծով տեղակալներ։ Ողջունելով ներկաներին ոստիկանության պետը վերհանեց արտաքին ծառայության թերությունները։ Արման Սարգսյանը խոսելով համայնքային ոստիկանների ծառայության մասին նշեց, որ նրանք պետք է իդեալական տիրապետեն իրենց հատկացված տարածքների իրավիճակներին։ Արման Սարգսյանը կարևորեց հանցագործությունների կանխման ու նախականխման միջոցառումները եւ պրոֆիլակտիկ աշխատանքներին նոր թափ հաղորդելու համար տվեց կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ։ Ոստիկանության պետը խիստ հանձնարարեց բացառել կոռուպցիոն ռիսկերն ու ոստիկան կրիմինալ կապը։ Նման դեպքեր բացահայտվելու դեպքում ծառայողը կենթարկվի խիստ պատասխանատվության։ Համավարակի դեմ պայքարի շրջանակներում հանձնարարվեց նաեւ անվերապահորեն ապահովել Հայաստանի Հանրապետության պարետի որոշումների կատարումը։ Խոսվեց ճանապարհային ոստիկանության եւ բարեկապահակետային ծառայության աշխատանքի մասին։ Ոստիկանության պետը հանձնարարեց քաղաքացիների հետ լինել կոռեկտ, իսկ հանցագործների հետ վճռական։ Խորհրդակցությանը քննարկվեցին նաեւ ապօրինի ծառայատումների դեմ պայքարի, կադրային քաղաքականության եւ ծառայությանը վերաբերող այլ հարցեր։ Մայիսի 15-ին տեղի ունեցավ ոստիկանության կարգապահական հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր ոստիկանության պետի տեղակալ Արթուր Մարտիրոսյանը։ Մասնակցում էին ոստիկանության շտաբի, ներքին անվտանգության եւ իրավաբանական վարչությունների պետերը, հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատարն ու կարգապահական հանձնաժողովում ընդգրկված հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Նիստի օրակարգում ոստիկանության 3 աշխատակիցների նկատմամբ իրականացված ծառայողական քննության նյութերի ու եզրակացությունների քննարկումներ։ Պարզելով փաստական հանգամանքները, հանձնաժողովը որոշում կայացրեց դիմել ոստիկանության պետին հիշյալ ծառայողների նկատմամբ կիրառել ոստիկանությունից ազատում կարգապահական տույժը։ Շարունակում ենք թողարկումը։ Քրեական քրոնիկոնը սկսենք գաղտնի հափշտակություններով։ Շիրակի մարզի Ղարիբջանյան գյուղում կատարված բնակարանային գողության բացահայտումը տևեց ավելի քան 2 ամիս։ Այդ ողջ ընթացքում չդադարող միջոցառումների եւ Ախուրյանի ոստիկանների բացահայտման մասին տեսանյութում։ Դեպքն ամիսներ առաջ էր կատարվել Շիրակի մարզում։ Մարտի 4-ին կեսգիշերն անց Ղարիբջանյան գյուղի մի բնակիչ ոստիկանության Ախուրյանի բաժնում հաղորդում էր տվել, որ ժամեր առաջ իր տնից գողություն են կատարել։ Օպերատիվ խումբը մեկնել էր դեպքի վայր, իրավապահներն ուսումնասիրել էին տան տարածքը, կազմել արձանագրություններ։ Օգտվելով տանտերերի բացակայությունից անհայտ անձը կամ գուցե անձինք տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել էին ննջասենյակի պատուհանը, գողացել հեռուստացույց, բջջային հեռախոս, կենցաղային այլ իրեր, պատճառելով մոտ կես միլիոն դրամի նյութական վնաս։ Տպավորությունն այնպիսին էր, ասես գողերը գիտեին երբ եւ ում տուն են մտնում։ Տանտերերը հարսանեկան արարողության կապակցությամբ մի քանի ժամ էին տնից բացակայել։ Մարտի 3-ի ժամը 17-ից մինչև ժամը 23-ը, որի ընթացքում էլ կատարվել էր գողությունը։ Փաստերը հուշում էին, որ դա մեկ մարդու ձեռքի գործ չէր։ Բացահայտման ուղղությամբ որոնողական աշխատանք սկսվեց, ցուցում տրվեց ուժեղացնել քրեական հետախուզության եւ համայնքային ոստիկանության բաժանմունքների համագործակցությունը, օպերատիվ իրավիճակին տիրապետելու համար ակտիվացնել շփումները գյուղացիների հետ։ Հետևողական աշխատանքի արդյունքում ամիսներ անց տեղեկություններ ստացվեցին, որ բնակարանային գողությունը կատարել են գյումրեցի 3 երիտասարդ։ Մայիսի 6-ին կասկածվողները բերման ենթարկվեցին ոստիկանության Ախուրյանի բաժին։ Հետագա միջոցառումներով պարզվել է, որ բացի այդ նրանք ապրիլի 27-ին Ախուրյան գյուղում մեղվի 5 փեթակ են գողացել։ Բերման ենթարկվածներից մեկը ձերբակալվել է, հանգամանքները պարզվում են գողոնը մասամբ, հայտնաբերվել է հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մայրաքաղաքի Ավան թաղամասում տեղի ունեցած բնակարանային գողության փորձի վերաբերյալ այդպես էլ ահազանգ չստացվեց, բայց օպերատիվ իրավիճակը լիովին վերահսկող քրեական հետախույզները հաջորդ օրն արդեն բացահայտեցին հանցագործությունը։ Մայիսի 7-ին Ավան վարչական շրջանում բնակարանային գողության փորձ էր կատարվել։ Ժամը 20:30-ի սահմաններում անհայտ անձինք հարմարեցված բանալու գործադրմամբ փորձել էին բացել Դուրյան թաղամասի բնակարաններից մեկի դուռը, բայց ինչ-ինչ հանգամանքներից ելնելով գործն ավարտին հասցնել չէին հաջողել։ Ոստիկանությունում կատարվածի վերաբերյալ ոչ այդ, ոչ էլ հաջորդ օրը հաղորդում չստացվեց։ Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզներն իրենք պարզեցին եղելությունը եւ համապատասխան միջոցառումներ ձեռնարկեցին։
Բացահայտման համար առանցքային նշանակություն ունեցան օպերատիվ ճանապարհով ձեռք բերված տվյալները, իրավապահների հետևողական աշխատանքի շնորհիվ բնակարանային գողության փորձը հաջորդ օրն իսկ բացահայտվեց։ Հավաստի աղբյուրներից տեղեկություններ ստացանք, որ բնակարանային գողության համար հետախուզման մեջ գտնվող Նոր Նորքի 43-ամյա բնակիչը նոր Արեշում բնակվող իր 34-ամյա ընկերոջ հետ Տուրյան թաղամասում բնակարանային գողության փորձ են կատարել։ Մայիսի 8-ին կասկածվողներին Տիտոգրադյան փողոցից իրենց մեքենայով հանդերձ բերման ենթարկեցին ոստիկանության Նոր Նորքի բաժին։ Բերման ենթարկվածների մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվեցին հարմարեցված բանալիներ, փականները բացելու եւ կոտրելու համար նախատեսված գործիքներ։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում հայտնաբերվել է նաեւ իրեղեն ապացույց հանդիսացող բնակարաններից մեկից գողացված հեռուստացույց։ Հանգամանքները պարզվում են, բերման ենթարկված տղամարդիկ կալանավորվել են։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների բացահայտած մի քանի այլ գողություն ներկայացնենք մեկ տեսաշարով։ Մայիսի 11-ին ժամը 11:30-ի սահմաններում Մարալիկ քաղաքի մի բնակչուհի ոստիկանության ԱՆԻ-ի բաժնում հաղորդում է տվել, որ մայիսի 10-ից 11-ը իրենց տան ննջասենյակից գողացել են 200,000 դրամ։ Գողությունը կատարած անձին եւ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ ոստիկանության ԱՆԻ-ի բաժնի ծառայողների ձեռնարկած անհետաձգելի միջոցառումների արդյունքում պարզվեց, որ գաղտնի հափշտակությունը կատարել է Մարալիկ քաղաքի Հրանտ Շահինյան փողոցի 51-ամյա մի բնակիչ։ Կասկածվողը նույն օրը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության ԱՆԻ-ի բաժին։ Նա տվել է խոստովանական բացատրություն։ Գողոնը հայտնաբերվել է, դեպքի առթիվ նախապատրաստվում են նյութեր, հանգամանքները պարզվում են։ Մայիսի 10-ին ժամը 23-ի սահմաններում ոստիկանության Թալինի բաժնում Թալին քաղաքի Տերյան փողոցի մի բնակիչ հաղորդում էր տվել, որ ժամեր առաջ կոտրել են բնակարանի մուտքի դուռը եւ ննջասենյակում գտնվող ճամպրուկից գողացել մոտ 150 գրամ կշռով ոսկյա շղթայիր խաչով։ Տերյան փողոց մեկնած օպերատիվ խումբը դեպքի վայրի զննությունից անմիջապես հետո որոնողական աշխատանքներ սկսեց։ Հետաքննություն իրականացնող մարմինը բացահայտման ուղղությամբ անհրաժեշտ միջոցառումներ ձեռնարկեց։ Դեպքի վայրում ձեռք բերված փաստերի եւ ստացված տեղեկությունների համադրությամբ պարզվեց, որ բնակարանային գողությունը հնարավոր է կատարած լինի Երևանի Բաբաջանյան փողոցի 24-ամյա մի բնակիչ։ Մայիսի 11-ին կասկածվողը մայրաքաղաքից բերման ենթարկվեց ոստիկանության Թալինի բաժին եւ ձերբակալվեց։ Մայիսի 12-ին Երևանի Բաբաջանյան փողոցում վարձակալած նրա բնակարանում կատարված խուզարկությամբ իրավապահները գողոնի մի մասը հայտնաբերեցին, մյուս մասը ննջարանից 24-ամյա երիտասարդն ինքը ներկայացրեց իրավապահներին։ Դեպքի հանգամանքները պարզվում են, բնակարանային գողության փաստով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Մայիսի 12-ին ոստիկանության Հրազդանի բաժնի ծառայողները հետախուզական միջոցառումների շնորհիվ փաստական տվյալներ ձեռք բերեցին, որ Հրազդանի կենտրոն թաղամասում բնակվող 54-ամյա մի կին մայիսի 11-ին մտել է Հրազդանի Վանատուր թաղամասի տներից մեկն ու գողացել հյուրասենյակում դրված դրամապանակը։ Ըստ տուժողի դրամապանակում եղել էր $400, 102,000 դրամ բանկային քարտեր եւ այլն։ Հանցագործությունը կատարելու մեջ կասկածվող կինը հրավիրվեց ոստիկանության Հրազդանի բաժին ու խոստովանեց կատարածը։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվեց հափշտակված գումարից 60,000 դրամ։ Հայտնաբերվեց նաև գողացված դրամապանակը, որը կասկածվողը նետել էր աղբամանը։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Մայիսի 11-ին ժամը 12:30-ի սահմաններում ոստիկանության Տաշիրի բաժնում մի կին հաղորդում էր տվել, որ Լոռու մարզի Պրիվոլնոյե գյուղի իրենց առանձնատնից գողություն է կատարվել։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը պարզել էր, որ օգտվելով տանտերերի բացակայությունից անհայտ անձը պատշգամբի դռնով մտել էր տուն, գողացել կենցաղային իրեր, հագուստ, արհեստագործական գործիքներ, տուժողին պատճառելով մոտ 150,000 դրամի նյութական վնաս։ Դեպքի առթիվ հարուցվեց քրեական գործ։ Ոստիկանության Լոռու մարզային վարչության եւ Տաշիրի բաժնի ծառայողների համատեղ միջոցառումներով պարզվեց, որ ապրիլի 10-ի գիշերը գողությունը կատարել է նույն գյուղի 31-ամյա մի բնակչուհի եւ գողոնը փոխանցել 2018 թվականին պատժի կրումից համաներմամբ ազատված Պրիվոլնոյե գյուղում բնակվող 33-ամյա մի կնոջ։ Մայիսի 12-ին կասկածվողները բերման ենթարկվեցին ոստիկանության Տաշիրի բաժին։ Հետագա միջոցառումներով պարզվեց նաեւ, որ նրանք ապրիլի 4-ից 5-ը նույն գյուղի մեկ այլ առանձնատան պատուհանի ապակին հանելով դարձյալ հագուստ ու
ցեղային ապրանք են հափշտակել, պատճառելով մոտ 100,000 դրամի նյութական վնաս։ Բերման ենթարկված կանանցից մեկը ձերբակալվել է, մյուսը ստորագրությամբ բաց թողնվել։ Գողոնը մասամբ հայտնաբերվել է, հանգամանքները քննությամբ պարզվում են։ Մայիսի 7-ին Աբովյան քաղաքում կատարվածը կարող էր գողություն որակվել, եթե տանտիրուհին փոքրինչ ուժ վերադառներ տուն։ Կոտայքի ոստիկաններն արդեն հաջորդ օրը բացահայտել էին կողոպուտը։ Մայիսի 7-ին ժամը 22-ին ոստիկանություն զանգած քաղաքացուհին հայտնել էր, որ Աբովյանի 4-րդ միկրոշրջանի շենքերից մեկի իր բնակարանից գողություն են արել։ Դեպքի վայրում ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողներն արձանագրեցին, որ ինչ-որ մեկը հարմարեցված բանալիով բացել էր բնակարանի դուռը, մտել ներս ու հափշտակել ոսկեղեն։ Տանը մարդ չէր եղել, սակայն այդ պահին տանտիրուհին շքամուտքով բարձրանալիս նկատել է իր տնից դուրս եկած անծանոթ տղամարդուն։ Մուտքը բարձրանալուց նկատեցի, որ դուռը բաց է։ Աշճանները բարձացա, այդ պահին տնից մարդ դուրս եկավ, հրեցի, իմ հրելուց հետո ինքը ավելի ուժեղ ամբողջ մարմնով դեպի ինձ եկավ հրեց, գլորվեցի աստիճաններից, ընկա ու ինքը փախուստի դիմեց։ Ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողներն իրականացրին անհետաձգելի գործողություններ հանցագործությունը տաք հետքերով բացահայտելու համար։ Դեպքի վայրի զննությամբ եւ տուժողի տված նկարագրով մեր տեսադաշտում հայտնվեց Աբովյան քաղաքի 32-ամյա մի բնակիչ, ձեռնարկեցինք օպերատիվ հետախուզական եւ որոնողական աշխատանքներ, հաջորդ օրը առավոտյան նրան հայտնաբերեցինք եւ կողոպուտը կատարելու կասկածանքով բերման ենթարկեցինք ոստիկանության Կոտայքի բաժին։ Նախկինում մի քանի անգամ դատապարտված տղամարդը կալանավորվել է։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ կողոպուտի հատկանիշներով, դեպքի բոլոր հանգամանքները պարզվում են, կատարվում է նախաքննություն։ Մայիսի 11-ին մայրաքաղաքում կատարվածն արդեն կողոպուտ էր դասական իմաստով։ Կնոջ պարանոցից պոկել ու բացահայտ հափշտակել էին շղթան։ Նաև համագործակցության արդյունքում Էրեբունու ոստիկանները մեկ օր անց բացահայտեցին հանցագործությունը։ Մայիսի 11-ին Էրեբունի վարչական տարածքում կողոպուտ էր կատարվել։ Օրը ցերեկով ինչ-որ մեկը Տիգրան Մեծի պողոտայի շենքերից մեկի մոտ թիկունքից մոտեցել էր մի կնոջ, պոկել պարանոցի ոսկյաշղթան եւ դիմել փախուստի։ Դեպքից ժամեր անց կատարվածի վերաբերյալ ոստիկանության Էրեբունու բաժնում հաղորդում ստացվեց, վնասի չափը մոտ 250,000 դրամ էր։ Օպերատիվ խումբը մեկնեց Տիգրան Մեծի պողոտա, կողոպուտը շքամուտքի դիմաց էր եղել ժամը 11-ի սահմաններում։ Ես շուկայից էի գալիս, չեմ նկատել, որ ինչ-որ մեկը հետևում է կամ ինչ, որ հասա հայտ մեր բակը, որ պետք է մտնեմ մուտքը, պատիեզդը, այդ պահին մեկը վազելով եկավ, ձեռը գցեց, վզնոց պոկեց ու փախավ։ Կինը կողոպտողին թիկունքից էր միայն տեսել։ Տուժողի հետ զրույցից ոստիկաններն արդեն մոտավոր պատկերացնում էին, թե կասկածյալն ինչ տարիքի է, ինչ կազմվածքի։ Սակայն տղամարդու արտաքին նկարագիրը պարզելը բացահայտման համար քիչ էր, անհրաժեշտ էր շեշտել անձնական տվյալները, գտնվելու վայրը եւ որ ամենակարևորն է հայտնաբերել նրան։ Անհայտ անձի ինքնությունը պարզելու նրան եւ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ քրեական հետախույզներն անհետաձգելի միջոցառումներ ձեռնարկեցին։ Բացահայտման աշխատանքներին միացան նաեւ ոստիկանության այլ ստորաբաժանումներ եւ հետեւողական աշխատանք շնորհիվ կասկածվողը հաջորդ օրն իսկ հայտնաբերվեց։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության ծառայողների հետ համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում տեղեկություններ ստացանք, որ կողոպուտը հնարավոր է կատարած լինի Տիգրան Մեծ պողոտայի 34-ամյա մի բնակիչ։ Մայիսի 12-ին կասկածվողի Ջրաշեն առաջին փողոցից բերման ենթարկեցինք ոստիկանության Էրեբունու բաժին։ Կասկածվողը տվել է խոստովանական բացատրություն, հանգամանքները պարզվում են, գողոնը հայտնաբերվել է, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Այսօրվա համար առանձնացրել ենք կողոպուտի եւս մեկ դեպք, որը բացահայտել են Վաղարշապատի ոստիկանները։ Կողոպուտը բացահայտվել է դեպքից րոպեներ անց, շնորհիվ տարածքում ծառայող ոստիկանների։ Էջմիածին քաղաքի Մաշտոցի փողոցի տեսախցիկներից մեկը մայիսի 14-ին ժամը 14:35-ի սահմաններում արձանագրել է, թե ինչպես է մի տղամարդ բացահայտ հափշտակում մթերային խանութի դիմաց կանգնած կնոջ դրամապանակն ու փախնում։ Կինն օգնություն է կանչում ու վայրկյաններ անց կողոպտչի ուղղությամբ վազում է մի տղամարդ։ Հետևողը ոստիկանության Վաղարշապատի բաժնի անչափահասների գործերով օպերլիազորներից էր, որը տարածքում ծառայող գործընկերների օգնությամբ բռնել է կողոպուտ կատարած անձին ու բերման
ենթարկել բաժին։ Խոսքը Արմավիրի մարզի Ակնաշեն գյուղի բնակիչ 38-ամյա տղամարդու մասին է, որը բերման ենթարկվելուց հետո ձերբակալվեց։ Կնոջից հափշտակված դրամապանակը, որի մեջ 30,000 դրամ, $30 եւ 230 եվրո կար, վերադարձվեց տուժողին։ Կողոպուտի փաստով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Տարածքում ծեծկրտուք է, հնչում են կրակոցներ, այսպիսի ահազանգ ստացվեց ոստիկանության Շենգավիթի բաժնում, ժամեր անց ապօրինի հրազենի գործադրմամբ խուլիգանությունը բացահայտված էր։ Մայիսի 12-ին կեսգիշերին մոտ ոստիկանության Շենգավիթի բաժնում կրակոցների վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Շիրակի փողոցի բնակիչներից մեկն ահազանգել էր 102 եւ հայտնել, որ տարածքում ծեծկրտուք է, հնչում են կրակոցներ։ Դեպքի վայր մեկնեցին օպերատիվ խմբեր ոստիկանության Երևան քաղաքի վարչությունից, Շենգավիթի բաժնից ու Չարբախի բաժանմունքից։ Համատեղ միջոցառումներով քրեական հետախույզներն ու համայնքային ոստիկանները գտան դեպքի վայրը։ Շիրակի փողոցի առաջին նրբանցքի 5-րդ շենքի բակում հայտնաբերվեցին առնանման հետքեր, կոտրված ակնոց ու 9 մմ տրամաչափի կրակված պարկուճ։ Տեղում իրականացված օպերատիվ միջոցառումների շնորհիվ ոստիկաններն արագ պարզեցին միջադեպի մասնակիցների շրջանակը։ Շուտով հայտնի դարձավ ոչ միայն նրանց, այլև կրակողի ինքնությունը։ Շիրակի փողոցում բնակվող 30-ամյա տղամարդը դեպքից 2 ժամ անց հայտնաբերվեց ու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Շենգավիթի բաժին, ապա ներկայացվեց նախաքննական մարմնին ու ձերբակալվեց։ Զենքի գործադրմամբ կատարված խուլիգանության եւ ապօրինի կերպով զենք ձեռք բերելու, իրացնելու, պահելու, փոխադրելու կամ կրելու հատկանիշներով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Նմանատիպ մի ահազանգ էլ հնչեց մայիսի 10-ին ոստիկանության Արաբկիրի բաժնում։ Այս դեպքում կիրառվել էր սառը զենք։ Քրեական հետախույզներն արագ հայտնաբերեցին կասկածյալին, բերման ենթարկեցին։ Նաև ստիպված էին ստուգել սթափության աստիճանը։ Մայիսի 10-ի երեկոյան Արաբկիրի բաժնում ահազանգ ստացվեց, որ Վաղարշյան փողոցի թիվ 19 հասցեի մոտ ծեծկրտուք է։ Բաժնից դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը պարզեց, որ վիճաբանություն է տեղի ունեցել, այդ ընթացքում կոպիտ կերպով խախտվել է հասարակական կարգը։ Բացի այդ, վեճի մասնակիցներից մեկը սուր կտրող ծակող գործիքով վնասվածքներ է հասցրել մյուսին։ Տուժողը, որը 50-ամյա տղամարդ է, տեղափոխվել է Արմենիա բժշկական կենտրոն։ Արաբկիրի քրեական հետախույզները կատարվածի հանգամանքները պարզելուց հետո կասկածվողին, որը Երևանի բնակիչ է, 35 տարեկան, հայտնաբերեցին ու բերման ենթարկեցին բաժին։ Ստուգվել է նրա սթափության աստիճանը, տղամարդն ալկոհոլի ազդեցության տակ է եղել։ Դեպքի առթիվ քրեական գործ է հարուցվել, բերման ենթարկվածը ձերբակալվել է, նշանակվել են փորձաքննություններ, հանցագործության գործիք հայտնաբերելու միջոցառումները շարունակվում են։ Թողարկումը շարունակենք կյանքի եւ առողջության դեմ ուղղված հանցագործություններով։ Ահազանգով դեպքի վայր մեկնած Արմավերի ոստիկաններն արդեն ձեռնարկել էին միջոցառումներ առանձնապես ծանր հանցագործության բացահայտման ուղղությամբ, երբ ստացվեց նոր ահազանգ, այս անգամ ոստիկանության Վաղարշապատի բաժնում։ Համագործակցության արդյունքը չուշացավ։ Մայիսի լույս 10-ի գիշերը ժամը 2:40-ի սահմաններում ոստիկանության Արմավիրի բաժնում ահազանգ ստացվեց։ Արմավիր քաղաքի Չարենցի փողոցի 3-րդ նրբանցքի իր տանը 30-ամյա տղամարդ էր սպանվել։ Դիակի զննությամբ հրազենային վնասվածք հայտնաբերվեց, ննջարանում 16 մմ տրամաչափի պարկուճի պլաստմասե խիծ։ Պարզ դարձավ, որ լուսամուտով տուն մտած անձը հրազենով կրակել էր քնած երիտասարդի վրա, ապա դռնով փախել։ Կրակոցի ձայնից արթնացած տանեցիները ահազանգել էին ոստիկանություն ու շտապօգնություն։ Դեպքի առթիվ տարածքային քննչական բաժնում քրեական գործ հարուցվեց։ Արմավիրի բաժնի քրեական հետախույզներն առանձնապես ծանր հանցագործության բացահայտման ուղղությամբ միջոցառումներ էին ձեռնարկում, երբ լուսադեմին ոստիկանության Վաղարշապատի բաժնում Վաղարշապատ բժշկական կենտրոնից ահազանգ ստացվեց։ Պարանոցի եւ կրծքավանդակի ծակած կտրած վնասվածքներով հոսպիտալացվել էր Արմավիրի մարզի Գեղակերտ գյուղում բնակվող 42-ամյա մի տղամարդ։ Մարզի իրավապահները համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում վարկած առաջ քաշեցին, որ քնած երիտասարդին սպանել ու հիվանդանոց տեղափոխված տղամարդուն դանակահարել են նույն անձը։ Արմավիրի բաժնի քրեական հետախույզները շուտով պարզեցին ոչ միայն կասկածվողի ինքնությունը, այլև դեպքերի մի շարք հանգամանքներ։ Տղամարդուն սպանելուց հետո կասկածվողը նախնական տվյալներով հեծանիվով վերադարձել էր Էջմիածին, որտեղ եւ ապրում է։ Ճանապարհին Գեղակերտ գյուղում մտել էր բնակիչներից մեկի հողամասը։ 42-ամյա տերը տեսել էր նրան ու կարծել էր, որ գողություն է անում։ Վեճ էր սկսվել, որի ընթացքում կասկածվողը դանակով մի քանի անգամ հարվածել էր այդ տղամարդուն ու հեռացել։ Ոստիկանության Արմավիրի մարզային վարչության, Արմավիրի եւ Վաղարշապատի բաժինների ծառայողները համատեղ միջոցառմամբ մայիսի 11-ին Էջմիածնում հայտնաբերեցին կասկածվողին ու բերման ենթարկեցին ոստիկանության Վաղարշապատի բաժին։
Էջմիածնի բնակիչ 45-ամյա տղամարդը ոստիկանությունից ներկայացվեց նախաքննական մարմնին ու ձերբակալվեց։ Հետագա միջոցառումներով ոստիկանության եւ քննչական կոմիտեի ծառայողները հայտնաբերեցին հանցագործության գործիքներ հանդիսացող ինքնաշեն հրացանն ու դանակը, որոնք առգրավվել են։ Հրազենի գործադրմամբ կատարված սպանության ու դանակի գործադրմամբ կատարված սպանության փորձի փաստերով հարուցված քրեական գործերի նախաքննությունը շարունակվում է։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներ ու քննչական գործողություններ են ձեռնարկվում հանցագործությունների շարժառիթը պարզելու ուղղությամբ։ Առանձնապես ծանր հանցագործության մի դեպք էլ բացահայտել են Արարատի ոստիկանները, այն տարբերությամբ, որ այս անգամ կատարվածը միայն փորձ էր։ Մայիսի 8-ին Վեդի քաղաքի Արարատյան փողոցում գործող քարի արտադրամասում կրակոցներ էին հնչել։ Մի երիտասարդ ինքնաձիգով մտել էր արտադրամաս ու կրակոցներ արձակել 50-ամյա մի տղամարդու ուղղությամբ։ Տարածքային քննչական բաժնում քրեական գործեր հարուցվել սպանության փորձի հատկանիշներով։ Դեպքի վայրում հայտնաբերված փամփուշտներն ու պարկուշտներն առգրավվել եւ ուղարկվել էին փորձաքննության։ Ոստիկանության Արարատի բաժնի ծառայողները համագործակցելով մարզային վարչության եւ այլ ստորաբաժանումների ծառայողների հետ անցան համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների իրականացմանը։ Հետևողական աշխատանքի արդյունքում քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում օպերատիվ տվյալներ ստացվեցին կրակոցներ արձակած անձի ինքնության վերաբերյալ։ Ոստիկաններն անցան նրան հայտնաբերելու միջոցառումներին։ Մայիսի 13-ին Արարատի ոստիկաններն օպերատիվ տվյալներ ստացան, որ կասկածվողը Արարատ քաղաքում է։ 27-ամյա երիտասարդը հայտնաբերվեց ու մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության Արարատի բաժին։ Նույն օրը խուզարկվեց նրա վարած Մերսեդեսը, հայտնաբերվեց գործարանային համարով Մակարով ատրճանակ լիցքավորված 9 մմ տրամաչափի 2 փամփուշտով։ Բերման ենթարկվածը ձերբակալվեց։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քննչական գործողությունները շարունակվում են հանցագործության գործիք ինքնաձիգը հայտնաբերելու ուղղությամբ։ Լոռու մարզի Ծաթեր գյուղում կատարվածը կարող էր թվալ դժբախտ պատահար, կատաղած շունը հոշոտել էր կնոջը, սակայն Թումանյանի ոստիկանները պարզեցին, որ ոչ մի պատահականություն էլ չկար եւ տեղի ունեցածը ծանր հանցագործություն էր։ Մայիսի 2-ին ոստիկանության Թումանյանի բաժին զանգահարած Ծաթեր գյուղի բնակիչը հայտնել էր, որ շունը հարձակվել է կնոջ մոր վրա եւ ստացած վնասվածքներից զոքանչը մահացել է։ Նյութերի նախապատրաստման ընթացքում Թումանյանի ոստիկանները պարզեցին, որ նույն օրը կենցաղային հարցերի շուրջ վիճաբանություն է տեղի ունեցել Փեսայի եւ զոքանչի միջև։ Վիճաբանության ընթացքում Փեսան ծեծել էր զոնքաչին, ինչից հետո տամբակի շան կապն արձակել էր, տարել տուն եւ բաց թողել։ Շունը 78-ամյա Գյուլասար Մաղսուդյանին հոշոտել էր։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի 2-րդ մասի 14-րդ կետի հատկանիշներով։ Դիտավորության պարոշությանը ծանր վնաս պատճառելը, որն անզգուշությամբ առաջացրել է տուժողի մահ։ Ծաթեր գյուղի 37-ամյա բնակիչը ձերբակալվել է, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Վեճ ծեծ կրտուկ ու հրազենային վնասվածք։ Ոստիկանության Արտաշատի բաժնում ահազանգը ստացվել էր դեռևս հունվարին։ Դեպքն արագել բացահայտվել էր, սակայն միայն օրեր առաջ հանցագործության բացահայտումն ամբողջացավ։ Հունվարի 22-ին Արտաշատ բժշկական կենտրոնից ոստիկանության Արտաշատի բաժին հաղորդում էր ստացվել, որ Ազդրի շրջանում հրազենային վիրավորումով բուժօգնության է դիմել մի երիտասարդ։ Ոստիկանության Արտաշատի բաժնի օպերատիվ խումբը մեկնեց հիվանդանոց, զուգահեռ ձեռնարկեցին միջոցառումներ պարզելու դեպքի վայրը։ Շուտով հայտնի դարձավ, որ նույն օրը Արտաշատի Աճարյան եւ Գրիգոր Զոհրաբի փողոցների խաչմերուկում Արտաշատի մի քանի բնակիչների միջև տեղի էր ունեցել վիճաբանություն եւ ծեծ կրտուկ, ինչի ընթացքում էլ երիտասարդը ստացել էր հրազենային վիրավորումը։ Հարուցվեց քրեական գործ, պարզվեց, որ վիճաբանության ընթացքում երիտասարդի ոտքին որսորդական հրացանով կրակել է Արտաշատի 33-ամյա մի բնակիչ։ Փետրվարի 18-ին նրա նկատմամբ հայտարարվեց հետախուզում, ոստիկանները սկսեցին որոնողական եւ բացատրական աշխատանք։ Քրեական հետախույզների գործողություններն արդյունք տվեցին ամիսներ անց։ Իրավապահների բացատրական աշխատանքի շնորհիվ մայիսի 13-ին Արտաշատի 33-ամյա բնակիչը ներկայացավ ոստիկանություն եւ տվեց խոստովանական բացատրություն։ Նա ներկայացրեց նաեւ որսորդական հրացանը եւ հայտնեց, որ այն պատկանել է հանգուցյալ պապին։ Նշանակվել է փորձաքննություն, Արտաշատի 33-ամյա բնակիչը ձերբակալվել է, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ապօրինի պահվող զենգզինամթերքի թեման շարունակում է մնալ արդիական։ Ոստիկանության աշխատակիցների բացատրական աշխատանքի արդյունքում այս շաբաթ էլ արձանագրվել են կամավոր հանձնելու դեպքեր։ Ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում մայիսի 9-ին բաժնում արձանագրվել է ապօրինի պահվող զենգզինամթերքի կամավոր հանձնման դեպք։
Երևանի բնակիչ 45-ամյա մի տղամարդ կամավոր հանձնել է գործարանային համարով Կալաշնիկովի գնդացիր։ Տղամարդու հայտնածով հրազենը պատկանել է նախորդ տարի մահացած հորը։ Գավառի 31-ամյա մի բնակիչ էլ ոստիկանության Գավառի բաժնում կամավոր հանձնել է գործարանային համարով կարաբին տեսակի ակոսափող հրազեն, հայտնելով, որ այն պատկանել է հանգուցյալ հորը։ Ապօրինի պահվող զենք զինամթերքի կամավոր հանձնման դեպքեր են արձանագրվել նաև ոստիկանության Մարտունու բաժնում։ Մայիսի 9-ին բաժին եկած Զոլաքար գյուղի 49-ամյա բնակիչը կամավոր հանձնել է տարիներ առաջ մահացած հոր պայթուցիչով նռնակը, ինքնաձիգի պահունակներն ու 120-ից ավելի փամփուշտ, որոնք գտել է տանիքը մաքրելիս։ Նույն օրը Մարտունու բաժին եկած 26-ամյա երիտասարդը, որը Վաղաշեն գյուղի բնակիչ է, կամավոր հանձնել է հանգուցյալ պապին պատկանած ինքնաշեն ատրճանակն ու ինքնաձիգի 80-ից ավելի փամփուշտ, որոնք գտել է հացատանը։ Սևան քաղաքի բնակիչ 58-ամյա մի տղամարդ էլ ոստիկանության Սևանի բաժնում կամավոր հանձնել է ինքնաշեն թմբուկավոր ատրճանակ։ Նրա հայտնածով հրազենը գտել է ավտոտնակում շինարարական աշխատանքներ կատարելիս։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում մայիսի 11-ին Երևանի բնակիչ 29-ամյա մի երիտասարդ բաժնում կամավոր հանձնել է գործարանային համարով թմբուկավոր ատրճանակ, պայթուցիչով նռնակ, ինքնաձիգի պահունակ, տարբեր տրամաչափի 80-ից ավելի փամփուշտ եւ այլն։ Երիտասարդի հայտնածով զենք զինամթերքը պատկանել է հանգուցյալ քեռուն։ Մայիսի 12-ին Դիլիջանում բնակվող 67-ամյա մի տղամարդ ոստիկանության Դիլիջանի բաժնում կամավոր հանձնել է հանգուցյալ հորը պատկանած տոս տիպի գործարանային համարով հրացան նախատեսված 16 մմ տրամաչափի փամփուշտներ կրակելու համար։ Կողբ գյուղում բնակվող 29-ամյա մի երիտասարդ էլ ոստիկանության Նոյեմբերյանի բաժնում կամավոր հանձնել է հանգուցյալ պապի G1 տիպի պայթուցիչով նռնակը, ինչպես եւ ինքնաշեն հրացան նախատեսված 32 մմ տրամաչափի փամփուշտներ կրակելու համար։ Գործարանային համարով երկփողանի հրացանն ու տարբեր տրամաչափի 30-ից ավելի փամփուշտները ոստիկանության Տավուշի բաժնում կամավոր հանձնել է Շինարի գյուղի 52-ամյա մի բնակիչ, որի հայտնածով զենք զինամթերքը գտել է տանիքը նորոգելիս, դրանք պատկանել են հանգուցյալ հորը։ Եղարքունիքի մարզի Լճապ գյուղի բնակիչ 52-ամյա մի տղամարդ էլ ոստիկանության Գավառի բաժնում կամավոր հանձնել է թմբուկավոր ատրճանակ, նռնակ, նռնակի պայթուցիչ եւ 120 հատ ինքնաձիգի փամփուշտ, որոնք ըստ նրա պատկանել են հանգուցյալ հորը։ F1 տիպի նռնակը, նռնակի պայթուցիչները, ինքնաձիգի պահունակներն ու 150-ից ավելի տարբեր տրամաչափի փամփուշտները ոստիկանության աշտարակի բաժնում կամավոր հանձնել է Ուջան գյուղի բնակիչ 48-ամյա մի տղամարդ։ Նրա հայտնածով զինամթերքը պատկանել է հանգուցյալ եղբորը։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ։ Հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենք զինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Չնայած ոստիկանության հորդորներին ոմանք դեռ շարունակում են իրենց մոտ պահել ապօրինի զենք, ներկայացվող տեսանյութը մի ապացույց է, որ նման դեպքերում էլ զենքերը հայտնաբերվում եւ արգրավվում են, բայց արդեն իրավական հետևանքներով։ Մայիսի 15-ին ոստիկանության Արմավիրի բաժնի ծառայողները ապօրինի զենք զինամթերք կրելու եւ պահելու կասկածանքով ոստիկանության Արմավիրի բաժին բերման ենթարկեցին Սարդարապատի 32-ամյա մի բնակչի։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց թմբուկավոր ատրճանակ լիցքավորված 2 փամփուշտով։ Ըստ բերման ենթարկվածի ատրճանակը պատկանել է հանգուցյալ հոր եղբորը։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, դեպքի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Կյանքի եւ առողջության համար պակաս վտանգավոր չեն նաեւ սառը զենքերը։ Անցած շաբաթ տեղի ունեցած եւ բացահայտված դանակահարություններից առանձնացրել ենք մի քանիսը։ Մայիսի 13-ին ժամը 19:30-ի սահմաններում ոստիկանության Գավառի բաժնում Գավառ բժշկական կենտրոնից ահազանգ ստացվեց, որ մեջքի կտրած ծակած վերքով բժշկական կենտրոն է տեղափոխվել 23-ամյա մի երիտասարդ։ Հիվանդանոց մեկնած ոստիկաններին երիտասարդը վստահեցնում էր, թե վերքը ստացել է ընկնելու հետևանքով։ Սակայն վնասվածքի բնույթն այլ բաներ հուշում եւ նրա հայտարարությունը ոստիկաններին հավատ չներշնչեց։ Ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության եւ Գավառի բաժնի ծառայողները բացահայտման ուղղությամբ անհետաձգելի միջոցառումներ ձեռնարկեցին։ Արագ եւ օպերատիվ աշխատանքի արդյունքում դեպքից մոտ 1 ժամ անց պարզվեց, որ Ծաղկաշեն Գավառ ճանապարհին կենցաղային հարցերի շուրջ ծագած վիճաբանության ժամանակ տուժողին դանակահարել է համագյուղացին, Ծաղկաշեն գյուղի 22-ամյա մի բնակիչ։ Ժամը 20:30-ի սահմաններում կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության Գավառի բաժին։ Նրա անձնական խուզարկությամբ դանակը հայտնաբերվել է։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։
Մայիսի 14-ին ժամը 21:30-ի սահմաններում Հրազդան բժշկական կենտրոնից ոստիկանության Հրազդանի բաժնում հաղորդում ստացվեց, որ կրծքավանդակի կտրած ծակած վերքով բուժօգնության է դիմել Արտավազ գյուղի 50-ամյա մի բնակիչ, նրան դանակահարել էին։ Հրազդանի քրեական հետախույզները հետևողական աշխատանքի շնորհիվ դեպքից ժամեր անց հայտնաբերեցին կասկածվողին։ Ոստիկանները տեղեկություններ ստացան, որ տուժողը ժամը 20:30-ի սահմաններում Արտավազ գյուղի կենտրոնական փողոցում վիճել էր 54-ամյա համագյուղացու հետ, որն է դանակահարել էր նրան։ Ժամը 23-ի սահմաններում կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության Հրազդանի բաժինն, նա տվել է խոստովանական բացատրություն։ Դանակը հայտնաբերվել է, նշանակվել են փորձաքննություններ, դեպքի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Ոստիկանությունը շարունակում է հետևողական պայքարը թմրամոլության և թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ, հարկ եղած դեպքում համագործակցելով իրավապահ այլ կառույցների հետ։ Վերջին օրերի բացահայտումներից մի քանիսը ներկայացնենք մեկ տեսաշարով։ Օրերս ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզներն իրացնելով ստացված օպերատիվ տվյալները քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի և պետեկամուտների կոմիտեի ծառայողների հետ համատեղ մաքսային հսկողության գոտում զննման ենթարկեցին Ամերիկայի Միացյալ Նահանգներից Հայաստան ներմուծված առաքանին։ Հայտնաբերվեց հաշիշի յուղ տեսակի թմրամիջոց պարունակող էլեկտրոնային սիգարետի ծխամորճի 50 գլանակ, որոնք առգրավվել և ուղարկվել են փորձաքննության։ Պետեկամուտների կոմիտեի քննչական վարչությունում հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Մայիսի 14-ին քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության, Շիրակի մարզային վարչության և Մուշի բաժնի ծառայողները ճանապարհային ոստիկանների հետ համատեղ ապօրինի թմրամիջոց պահելու և օգտագործելու հերթական դեպքը բացահայտեցին։ Ժամը 18-ի սահմաններում Գյումրիի Երևանյան խճուղուց իրավապահները ոստիկանության Մուշի բաժին բերման ենթարկեցին Գյումրու Հալաբյան փողոցի 50-ամյա մի բնակչի։ Կասկածվողի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց կանաչ և շագանակագույն մանրացված չորացված բուսական զանգվածներ, ընդհանուր 130 գրամից ավելի քաշով։ Ըստ բերման ենթարկվածի հայտնաբերվածը կանեփի թփերից պատրաստված թմրամիջոց է։ Նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ճանապարհատրանսպորտային պատահարները հնարավորինս կանխելու, երթևեկությունն առավել անվտանգ դարձնելու նպատակով ճանապարհային ոստիկանությունը պարբերաբար իրականացնում է ուժեղացված ծառայություններ հանրապետության ճանապարհներին և քաղաքներում։ Հերթական միջոցառումների արդյունքները տեսանյութում։ Ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման նպատակով ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի առաջին սպայական գումարտակի և ուղեկցող հատուկ վաշտի ծառայողները մայիսի 8-ի, 11-ի և 13-ի երեկոյան ուժեղացված ծառայություն իրականացրին մայրաքաղաքում։ Արդյունքում տարբեր խախտումների, այդ թվում ճանապարհային երթևեկության այլ մասնակիցների նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորած 52 վարորդի մեքենաներ տեղափոխվել են պահպանվող հատուկ տարածք։ Հայտնաբերվել է հետախուզման մեջ գտնվող 4 առանց ապա պայմանագրի 19, ժամկետանց համարանիշերով 3, թաղանթապատված դիմապակիով 12, խլացուցիչը բարձր ձայնով երթևեկելու համար վերասարքավորված 9 տրանսպորտային միջոց, ինչպես եւ առանց համարանիշի շահագործվող 1, անընթեռնելի համարանիշով 2 մոտոցիկլետ։ Ուժեղացված ծառայությունների ընթացքում հայտնաբերվել է 2 անձ, որոնք չնայած վերջերս զրկվել են վարորդական իրավունքից, սակայն մեքենա էին վարում։ Այս փաստերով նախապատրաստված նյութերն ուղարկվել են նախաքննական մարմնին, այդ անձանց արարքներին քրեաիրավական գնահատական տալու համար։ Երթևեկության անվտանգությամբ մտահոգ ճանապարհային ոստիկանության ուժեղացված ծառայություններն ամենօրյա են։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։